Հայաստանի Հանրապետության ոստիկանության ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի, երկրորդ սպայական վաշտի, երկրորդ սպայական դասակի ողջ անձնակազմին զգուշացնում են ապրիլի 16-ին ծառայության ներկայանալ սպիտակ վերնաշապիկով, սև փողկապով և բաճկոնով։ Բաճկոնի վրա պետք է փակցված լինեն կրծքանշանները։ Նույն հայտարարությունը գրված է հատուկ գրատախտակի վրա։ Շնորհավոր, շնորհավոր։ Ձերն է բոլորին է։ Անփորձանք է բոլորն է։ Ապրես, Գարիկ ջան, հայրենիքը չի մոռանա, քո անձնազոհությունը, ապրես, ապրես, հա։ Որ բան, Գարիկ ջան։ Չնայած օրը տոնական է, բայց ճանապարհային ոստիկաններն աշխատանքի են եկել։ Ասում են, չունենք ոչ աշխատանքային օր, ծառայությունը սովորականի պես այսօր էլ կատարում են։ Արտառոց են միայն շնորհավորանքները։ Անփորձանք։ Դες էլ անփորձանք։ Ձեր նոր ամբդե թող շնորհավոր եղնի, Եղավ անպայման։ Շնորհավորում եմ։ Տոնները շնորհավոր։ Անփորձանք։ Անփորձանք, ամենակարևորը։ Ձեզ էլ երկար աշխատանք։ Ծառայությունը մնում է ծառայություն, ձայնային ազդանշանները, տեսախցիկն ու արագաչափը միացված են։ Ճանապարհային ոստիկանության փորձառու տեսուչները դուրս են գալիս հերթական շրջայցին։ Ասում են, զրույցը կշարունակենք ճանապարհին։ Շատ դժվար գործ է, չես կարող ասել, հազար միսակի փորձանքներ կան, անզգուշությունը հիմնականը մեր հետիոտների կողմից, չեն նայում որտեղից պետք է անցնել, հետիոտային անցումները բաց թող են անում, ցանկացած պատահական տեղերում անցնում են, շատ վտանգավոր աշխատանք։ Պետք է ուշադիր լինենք մենք մեր ծառայությանը, որպեսզի զգուշացնենք ժողովրդին, վարորդներին։ Պատկերացրեք, որ հետիոտային անցումներն են, էլ խախտումները հետիոտների կողմից է դուրս գալիս։ Անուշադիր պատահած տեղից դուրս է գալիս, չեն նայում, աջ ու ձախ մեքենաներ կա, տրանսպորտային միջոցներն ուշադրություն չեն դարձնում։ Պարզվեց, շնորհավորանքներ ստացել են նաև մեր համաքաղաքացիներից։ Շատերն են տեղյակ, որ օրը տոնական է և առիթը բաց չեն թողել օրվա խորհրդի կապակցությամբ շնորհավորանքներ ուղղել ոստիկանության աշխատակիցներին։ Այսօր ճանապարհին գալիս էի ծառայության, ժամը 2-ի մոտ 20 էր պակաս, դե որ ասենք ճանաչում է, մարդիկ շնորհավորում են, կանգնեցին, շնորհավորում ենք, բարի ծառայություն, անփորձանք լինեք։ Չնայած դրան, արձանագրություն այսօր էլ կազմել են, թեև դժվարությամբ։ Կազմել եմ մի հատ, ճիշտ է, մեզ շատ շնորհավորում եմ, բայց եթե գործը ծառայությունը պիտի կատարես, այդ արձանագրություն, բան, էդ է։ Ահարոն Գալստյանը համակարգում 30 տարվա աշխատանքային փորձ ունի։ Ունեմ նաև բացառիկ հիշողություն, պարծենալ չհամարեք, բայց հիշում եմ շատ մանրուքներ, ասում է նա։ Մեկը որ հարց են տալիս, թե ինչ կա, ոնց է ծառայությունը, բան, հիշողությունը, մարդ կա, տես ասում է այսպես, ասեմ, չէ, իմ հիշողությունը շատ լավ է, հիշում եմ, թե 84 թվին առաջի ոգելից օգտագործած վարորդին ում եմ կանգնեցրել, սա ծիծաղում է, թե ոնց այդպես հիշողությունն ես։ Հասարակություն ոստիկանություն կապի ամրապնդման և իրենց հեղինակության բարձրացման ուղղությամբ քայլեր ձեռնարկում են, խոստովանում են զրուցակիցներս, փորձելով ավելի բարեհամբույր լինել։ Թեև մեր համաքաղաքացիները երբեմն վիրավորվում են, երբեմն նկատողությունը չեն ընդունում ու չեն հասկանում, որ ճանապարհային ոստիկանի աշխատանքի բնույթն է այդպիսին՝ արձանագրել խախտումները և ապահովել անվտանգ երթևեկություն։ Աշխատում ենք լավ լինենք, մեր աշխատանքի ընթացքում մի քիչ ժողովուրդ, ոստիկան, վարորդ տեսուչ այդ հարաբերությունը մի քիչ նորմալ ասնենք, լավ լինի, որպեսզի փոխըմբռնումը լավ լինի։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Կալա Նյուզ։